Բարև ձեզ սիրելի Աստծո ժողովուրդ։ Շնորհակալություն Աստծուն այս հնարավորության համար, որ մենք հնարավորություն ունենք այսօր Աստծո խոսքից կիսվելու։ Այնինչ որ պետք է այսօր խոսեմ, վերնագիրը դրել եմ այսօրվա պատգամի մի կարճ, որ պետք է փոխանցեմ Աստծո ընտրությունը այս ժամանակների համար։ Ես հավատում եմ, որ այս ժամանակների համար Աստված մեզ ընտրել է։ Թե ինչ ժամանակներ են և թե ինչեր կլինեն, չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ Աստված մեզ հենց այս ժամանակի համար է ստեղծել։ Ու երբ որ շատերի հետ հաղորդակցում ես, շփվում ես, շատերը, ասենք, կարդալով Աստծո խոսքը, շատերի կյանքը նայում են ու ասում են, երանի թե մենք օրինակի համար Հիսուսի ժամանակներում ծնված լինեինք, Հիսուսի հետ քայլեինք երկրի վրա, կամ Մովսեսի ժամանակ լինեինք ու տեսնեինք մեր Աստծո փառքը, տեսանելի Աստծո ներկայությունը, բայց ես հավատում եմ, որ Աստված հենց մեզ ստեղծել է հենց այս ժամանակների համար, ու մեզ ընտրել է այս ժամանակների համար։ Երբ որ մենք կարդում ենք Աստծո խոսքը, Հիսուսը ինքը հենց այդ ընտրության մասին խոսում է։ Հովհաննես ավետարանի 15-րդ գլխի մեջ Հիսուսը, ուզում եմ այս հատվածը կարդամ, ինձ ու քեզ ուղղված խոսք ունի, ու խոսքը հետևյալն է։ Հովհաննես ավետարանի 15-ի հենց 16-րդ համարը, ոչ թե դուք ինձ ընտրեցիք, հապա ես ձեզ ընտրեցի, ու դրի ձեզ, որպեսզի դուք գնաք և պտուղ բերեք և ձեր պտուղը մնա, որպեսզի իմ անունովս ինչ որ հորից խնդրեք, ձեզի տա։ Հիսուս ասում է, ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի։ Ես հավատում եմ, Հիսուսը մեզ այս ժամանակի մեջ ընտրեց։ Շատերը խոսում են այս վերջին ժամանակների մեջ, թե ինչեր կարա տեղի ունենա, թե ինչ բաներ պետք է տեղի ունենա այս ժամանակների մեջ։ Ես Աստծուց շնորհակալություն եմ հայտնում, որ Աստված մեզ հենց այս ժամանակի համար է ստեղծել, հենց այս ժամանակի համար է մեզ ընտրել։ Հիսուսը ասում էր, որ ես եմ քեզ ընտրել։ Մենք որպես եկեղեցի, որպես Աստծո ժողովուրդ, որպես Աստծո մարդիկ, մենք այս բանը պետք է մեր սրտերի մեջ դնենք։ Ինքը մեզ ընտրել է հենց այս ժամանակի մեջ։ Չգիտեմ, թե այս ժամանակները շատերի համար, թե աշխարհի մարդի համար, թե գուցե հոգևորների համար դժվար ժամանակներ են, բայց ես հավատում եմ, եթե Տերը մեզ ընտրել է այս ժամանակի մեջ, մենք այս ժամանակի մեջ Աստծուց ունենք համապատասխան զորությունը մեր կյանքի մեջ։ Մենք այս ժամանակի մեջ, ես հավատում եմ, Աստված մեզ լցնելու է իր իմաստությամբ հենց այս ժամանակների մեջ ճիշտ ապրելու։ Աստված մեզ ընտրել է իր այս ժամանակների մեջ, որպեսզի համապատասխան համարձակությունով ու զորությունով քայլելու այս ժամանակի մեջ։ Հիսուսը ասում էր, դուք չեք ինձ ընտրել, այլ ես եմ ձեզ ընտրել։ Հիսուսը մեզ ընտրել է հենց այս ժամանակի մեջ։ Ու ոչ թե ուղղակի ընտրել է, որպեսզի մենք կոչվենք հոգևորներ, այլ ինքը մեզ ընտրել է գործի համար։ Ինքը մեզ ընտրել է իր ավետարանը քարոզելու համար։ Ինքը մեզ ընտրել է, որպեսզի մենք ուղղակի լինելով իր ընտրությունը գործենք այս երկրի վրա, անենք Աստծո կամքը մեր կյանքի մեջ։ Ու ես հավատում եմ, որ մենք այս ժամանակների մեջ ապրելով ունենք համապատասխան զորությունը, համապատասխան համարձակությունը, համապատասխան իմաստությունը առաջ գնալու Աստծո մեջ։ Դրա համար ինչ որ կասեմ հաջորդ տեղերում, որ կկարդամ, ես հավատում եմ Տերը հենց մեզի հենց այս ձևով է ընտրել, հենց այս ձևով մեզի կանչել է, որպեսզի մենք ուղղակի ոչ թե լինենք եկեղեցու անդամ կամ լինենք հոգևորներ ու ինչ որ ժամանակ անցնի ու հետո, չգիտեմ, մահանանք, գնանք ու կանգնենք Աստծո առաջ, ես հավատում եմ մեզ կանչել է Տերը ճիշտ նպատակի համար։ Մեզ կանչել է այս ժամանակների մեջ իր խոսքը ուղղակի քարոզելու։ Մեզ կանչել է այս ժամանակների մեջ իր անունը բարձր պահելու համար։ Թե ինչեր ելի եմ ասում, թե ինչեր կկատարվեն հետագայում հաջորդ տարիների մեջ, մենք պետք է այս բանը մեր սրտի մեջ դրենք։ Եթե Տերը մեզ այս ժամանակի մեջ է ընտրել, ուրեմն մենք հենց այս ժամանակի համապատասխան պետք է ընթացք ունենանք։ Ու դրա համար ուզում եմ մի հատ հատված կարդանք իրար հետ, Գործ Քառաքելոցում մի հատված է, որ քաջ ծանոթ տեղ է, երբ որ Պողոս ինքը
գնում էր Դամասկոս ու ճանապարհին, երբ որ հանդիպեց Հիսուսին ու երբ որ մենք գիտենք պատմությունը, երբ որ ինքը կուրացավ, դրանից հետո, երբ որ Աստված Անանիային ուղարկում է, որպեսզի Անանիան իր վրա ձեռք դնի, իր համար աղոթք քանի, հետաքրքիր բան տեղի ունեցավ, երբ որ Անանիան եկավ, ուրեմն Գործք առաքելոց 22-րդ գլխի մեջ 13-րդ համարից սենց է գրած 12-ից եկեք կարդանք Անանիա անունով մի մարդ օրենքի համեմատ աստվածավախ ու Դամասկոս բնակվող բոլոր հրեաներից բարի վկայված ինձի եկավ ու մոտս կանգնելով ասեց Սավուղ եղբայր վեր նայի ես էլ նույն ժամին վեր նայեցի նրան եւ նա ասավ մեր հայրերի Աստվածը առաջվանից քեզ ընտրեց որպեսզի իր կամքը ճանաչես ու այն արդարին տեսնես եւ նրա բերանից ձայն լսես քանզի բոլոր մարդկանց առջև նրա համար նրան պիտի վկա լինես այն բաների համար որոնք տեսար եւ լսեցիր ուրեմն երբ որ կարդում ենք այս հատվածի մեջ գրված է որ Պողոսը ինքը վկայում է այս մասին որ երբ որ ինքը ճանապարհին հանդիպել էր Հիսուսին կուրացել էր ու երբ որ Անանիան եկավ Անանիայի ասած խոսքերը հետևյալն էր որ մեր հայրերի Աստվածը առաջվանից քեզ ընտրեց ու 3 բան աստեղ շեշտում ինչի համար ընտրեց գրածը որ իր կամքը ճանաչես ու այն արդարին տեսնես եւ նրա բերանից ձայն լսես քանզի բոլոր մարդկանց առջև նրան վկա պիտի լինես այն բաների համար որ տեսար ու լսեցիր ես հավատում եմ Տերը մեզի հենց այս ժամանակի համար է ստեղծել Ինքը Տերը մեզի հենց այս ժամանակի համար է կանչել, որպեսզի մենք ուղղակի ճանաչենք իր կամքը։ Ուզում հենց առաջին այս Աստծո կամքը ճանաչելու համար։ Ու այս ժամանակների մեջ ես հավատում եմ նրա կամքը ճանաչելը, սա է, որ ես հավատում եմ այս ժամանակների մեջ մանավանդ։ Իր կամքն է, ոնց որ Թեսաղոնիկեցիս 4 գլխում է գրած, որ ամեն մարդ սուրբ լինի։ Սա է իր կամքը։ Մենք պետք է ճանաչենք սա, որ Տերը ինչ է ուզում այս ժամանակի մեջ, որպես ընտրված մարդ։ Աստված մեզ ընտրել է, որպեսզի մենք առաջինը սուրբ լինենք։ Ու ուզում եմ հենց այս արտահայտության վրա, որ ասեմ, որ մենք պետք է սուրբ լինենք, ինքներս մեզ նայենք։ Հիմա գիտեք, շատ անգամ եղել են առիթներ, երբ որ ես ասել եմ, շատ հեշտ է, երբ որ մենք եկեղեցիով հավաքվում ենք ու բոլորս միտեղ ենք ու մթնոլորտը սուրբ է, մթնոլորտը շատ լավն է, շատ հոգևոր մթնոլորտ է ու շատ հեշտ է հոգևոր լինելը, շատ հեշտ է մնալ Աստծո մեջ։ Բայց հերիք է, երբ որ մենք դուրս ենք գալիս, սկսում են դժվարությունները։ Բայց ես հավատում եմ, որ քանի որ Տերը մեզ այս ժամանակի համար է ստեղծել, այս ժամանակի համար է մեզ ընտրել, ես հավատում եմ, որ մենք ունենք համապատասխան զորությունը, մենք ունենք համապատասխան ընթացքը, ունենք համապատասխան զորությունը մեր կյանքի մեջ, որպեսզի մենք ուղղակի մնանք Սուրբ Աստծո մեջ։ Ճիշտ է, այստեղ մենք կարդում ենք Պողոսը իր վկայությունն է տալիս, որ Անանիան ասում է, թե ինչի համար է Տերը քեզ կանչել, ինչի համար է Տերը քեզ ընտրել։ Բայց ես հավատում եմ նույնը մեր ժամանակների մեջ սա է, որ Աստված մեզանից ուզում է, որ այս ժամանակների մեջ մենք ճանաչենք իր կամքը, փնտրենք իր կամքը ու հարցնենք Տեր, ինչ ես ուզում այս ժամանակների մեջ, որ ես անեմ քո համար։ Ինչպես պետք է վարվեմ այս ժամանակների մեջ քո համար։ Գիտեք, երբ որ մենք կարդում ենք Հայտնության գրքի մեջ, հենց վերջին գլուխներում մի բան է ասում, ու ես հավատում եմ այդ բանը հենց մեր օրերի համար է ասում, որ սուրբը պետք է սրբվի, որ արդարը պետք է ավելի արդար դառնա, որ մեղավորը պետք է ավելի մեղավոր դառնա ու կեղտոտը պետք է ավելի կեղտոտվի։ Այսինքն այս ժամանակի մեջ ով որ ինչ որ ընտրել է կամ եթե Տերը մեզի ընտրել է իր ճանապարհի մեջ քայլելու եւ մնալու, հավատում եմ Տերը մեզ ընտրել է իր սուրբերը լինելու։ Ու մեր որոշումն է այս ժամանակի մեջ գործածել այս ընթացքը ավելի սրբանալու Աստծո մեջ։ Գործածել այս ընթացքը եւ ավելի զորանալ Աստծո մեջ, որտեղ ես հավատում եմ, որ Տերը հենց այնց մեզ չի ընտրել ժամանակի մեջ։
Ես ոնց որ սկզբից ասեցի, շատերը երանի են տալիս այն ժամանակներին կամ այն անցյալ դարերի ժամանակներին ու շատերը գուցե երանի տան ու ասեն երանի թե ես Հիսուսի ժամանակ ծնված լինեի, բայց ես հավատում եմ, որ Տերը ինձ ու քեզ հենց այս ժամանակի համար ընտրել, որ ես ու դու լինենք վերջին օրերի սուրբերը, վերջին օրերի մարդիկ, որոնք սիրում են իրանց Աստծուն ու սիրում են Աստծո սրբությունը։ Սիրելի եկեղեցի, սիրելի Աստծո մարդ, դու որ ճանաչում ես քո Աստծուն, Աստծո կամքը սա է, որ այս վերջին ժամանակների մեջ դու սուրբ լինես։ Երկրորդ բաժինը, որ ասում է այն արդարին տեսնես, Տերը ինձ ու քեզ կանչել է, ընտրել է, որպեսզի ուղղակի ես ու դու լինենք իր առաջ ամեն ժամանակ։ Տեսնելը չի խոսում, ես հավատում եմ ֆիզիկապես տեսնելու մասին, թեկուզ Պողոսը գրած է, որ տեսավ Աստծո փառքը կամ տեսավ այն լույսը, որ ուղղակի եկավ իր վրա։ Բայց ես հավատում եմ Տերը ստեղ տեսնել, ես հավատում եմ մենք ամենքս կարող ենք մեր հոգու աչքերով տեսնել Տիրոջը, ամեն օր իր առաջ գալով։ Ու ես հավատում եմ ամեն օր իր առաջ գալով մենք ուղղակի կհանդիպենք իրան։ Ու այդ հանդիպումից շատ բաներ կարա մեր կյանքում փոխվի։ Մենք կարող ենք այդ հանդիպումից ուղղակի զորանանք ու լցվենք իր փառքով։ Մենք կարող ենք հանդիպումից ուղղակի փոխվի մեր մեղավոր էությունը եւ ել ավելի սրբանանք Աստծո մեջ։ Դրա համար Աստված ես հավատում եմ ինձ ու քեզ ընտրել է։ Առաջինը ոնց որ ասացի, ճանաչենք իր կամքը ու մնանք իր սրբության ու արդարության մեջ։ Ու երկրորդ ուղղակի հանդիպում ունենանք իր հետ։ Գիտեք, ես հավատում եմ ինչ չափի որ մենք փափագում ենք կամ ցանկանում ենք հանդիպել իրան։ Ես հավատում եմ հազարապատիկ ավել Տերը ցանկանում է հանդիպել ինձ ու քեզ։ Ու դրա համար ես հավատում եմ, որ Աստված մեզ հենց սրա համար է ստեղծել։ Եդեմական պարտեզում, երբ որ մենք նայում ենք Աստված, երբ որ մարդուն կանչեց, երբ որ Ադամին ու Եվային ստեղծեց, հենց երրորդ գլխի մեջ Աստծո սովորությունը սա է, որ օրվա հով ժամանակ գալիս էր մարդու հետ հանդիպում ունենալու։ Ես հավատում եմ Տերը հենց աշխարհի ստեղծումից հետո, Ադամի Եվային ստեղծելուց մինչև հիմա Աստծո փափագն է մարդու հետ հանդիպում ունենա։ Աստծո փափագն է, որ մարդ ուղղակի հանդիպի իրան։ Ու ոնց որ ստեղ գրած է արդարին տեսնես։ Արդար չկա ու մեկն էլ չկա։ Ու այս արդարը հենց նկատի ունի հենց Հիսուսին։ Արդարը հենց նկատի ունի մեր Աստծուն։ Ու Տերը ինձ ու քեզ ընտրել է ուղղակի իմ ու քո հետ հանդիպում ունենալու համար։ Ու երրորդ բաժինը սենց է գրված. եւ նրա բերանից ձայն լսես։ Մի բան, որ երբ որ Հիսուսը փորձության ժամանակ էր ու երբ որ Սատանան իրան ասեց քարերին ասա թող հաց լինեն, Հիսուսի ասած խոսքը հետևյալն էր. գրված է, որ մարդ ոչ միայն հացով կապրի, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալի Աստծո բերանից։ Գիտեք, այս երեք բանը շատ ուժեղ կապված են իրար հետ։ Մենք չենք կարա անսուրբ կանգնենք Աստծո առաջ, ու մենք չենք կարա հանդիպենք իրան, ու մենք չենք կարա իր բերանից ձայն լսենք։ Շատ ուժեղ կապված են սրանք իրար հետ։ Ու երբ որ մենք լսում ենք իր ձայնը, երբ որ մենք հանդիպում ենք ունենում իր հետ, երբ որ ինքը խոսում է մեր սրտին, երբ որ ինքը խոսում է մեզ իր խոսքի միջոցով, մեր կյանքը սկսում է ծաղկել, մեր կյանքը սկսում է փոխվել, մեր կյանքը սկսում է ոռոգվել։ Ինչպես որ բույսը կարիք ունի ջրի, ինչպես որ բույսը կարիք ունի արևի, ինչպես որ բույսը կարիք ունի ջերմության, այնպես մենք կարիք ունենք ուղակի լցվելու իրանով, կարիք ունենք ուղակի իր բերանից դուրս եկած խոսքի, որ մեր կյանքը ոռոգվի ու լցվի Աստծով։ Դրա համար սիրելի ժողովուրդ, սիրելի Աստծո մարդ, դու ընտրվել ես հենց այս նպատակի համար, որ լսես իր ձայնը, որ ուղղակի ինքը խոսա քո սրտին։ Դու ընտրվել ես հենց այս բանի համար, որ ինքը գա ու ուղղակի հաղորդակցություն ունենա քո հետ։ Ինչպես նոր ասեցի, Եդեմական պարտեզում, երբ որ Աստված սովորություն ուներ օրվա հով ժամանակ գալու Ադամի հետ հանդիպում ունենալու, ես չեմ կարծում ուղղակի գալիս էր ու Ադամը մենակ վայելում էր Աստծո ներկայությունը։ Ես հավատում եմ կար փոխհարաբերություն։
Ես հավատում եմ, որ կար ուղղակի շփում Աստծո հետ, որովհետև գրված է բառացի եւ Աստծո ման եկող ձայնը, որ ինքը եկավ ուշցեց Ադամին ման գալ, երբ որ Ադամը արդեն թաքնվել էր մեղքի պատճառով, իր մերկության պատճառով։ Ինչ ասեց Աստված, Ադամ ուր ես։ Այսինքն մենք դեռից հասկանում ենք, որ Տերը սովորություն ունի ուղղակի գալ ու հաղորդակցվել, խոսալ մարդու հետ, որտեղ իր մի բառը կարող է փոխել քո ամբողջ կյանքը, իր մի բառը կարող է զորացնել քո կյանքը, իր մի բառի պատճառով կարող է սրբևի քո կյանքը։ Դրա համար սիրելի Աստծո մարդ, դու այս ժամանակների մեջ ընտրվել ես, որպեսզի դու զորանաս Աստծո մեջ։ Այս ժամանակների մեջ ընտրվել ես, որ ճանաչես իր կամքը, հանդիպես իրան դեմ առ դեմ եւ լսես իրանից այն ամեն ինչ, որ այս ժամանակների համապատասխան ինքը քեզ կասի։ Ես ու դու այսօր Աստծո կարիքը ունենք, ոնց որ այս առաջին համարը կարդացի ու ասեցի, Հիսուսն ասում է, ոչ թե դուք եք ինձ ընտրել, այլ ես եմ ձեզ ընտրել։ Ու այս Աստծո շնորհակալ եմ, որ ինքը մեզ հենց այս ժամանակի համար ընտրել, հենց այս ժամանակի համար է մեզ կանչել։ Ես ու դու Աստծո ընտրությունն ենք։ Ու մենք պետք է այս ընտրությունը, այն որ Տերը մեզ ընտրել է իր հետ լինելու, ուղղակի մեր ամեն օրվա մեջ օգտվենք հենց այդ ընտրությունից։ Ու ամեն օր գանք իր առաջ, որտեղ Տերը ամեն օր սպասում է մեզի։ Տերը ամեն օր փափագելով սպասում է մեզի, թե մենք երբ պիտի գանք իր առաջ։ Երբ պիտի գանք ու ճանաչենք ամեն օր իր կամքը, փնտրելով ու ասելով Տեր, ուզում եմ հասկանամ կամքդ որն է, այս ժամանակների մեջ իմ գործը որն է։ Ու ես հավատում եմ, որ հենց առաջին համարը, որ կարդացի, Հիսուսը հստակ մի բան ասում, թե ինչի համար այստեղ ընտրեմ ես։ Նա ընտրել է մեզի, որպեսզի մենք իր համար պտուղ բերենք։ Մի առիթով ես ասել եմ, պտուղը ոչ թե մենակ ուղղակի ավետարանը քարոզել որ մարդկանց ապաշխարեն դա է, այլ նաև քո ներսում ինչ պտուղ կունենաս Աստծո համար։ Ես հավատում եմ Հիսուսը հենց այս երկուսը նկատի ուներ, թե մեր կյանքում այն ճիշտ պտուղը եւ թե այն պտղաբերությունը, որ մենք պետք է ուղղակի ավետարանը քարոզելով շատերը դառնան Քրիստոսին։ Դրա համար եկեք այս ընտրությունը մեր կյանքի մեջ ամուր պահենք։ Տերը մեզ ընտրել է իր հետ լինելու եւ իր հետ քայլելու։ Կուզեմ, երբ որ այս պատգամը կլսես, քո մեջ այս արժեքը բարձրանա։ Դու պատահականություն չես, որ եղել ես եկեղեցում ու կաս։ Հենց այնց չի, որ ինչ որ մեկը խոսած ու դու հավանեցիր ու դարձար հոգևոր։ Ես հավատում եմ դու Աստծո ընտրությունն ես։ Հավատում եմ Աստված քեզ ընտրել է այս կարևոր ժամանակների եւ այս կարևոր գործի համար։ Ու եթե մենք մեր սրտի մեջ այս բանը ամեն օր դնենք ու ամեն օր մտածենք հենց այս հատվածի վրա, որ Տերը ինձ ընտրել է, Տերը ինձ ընտրել, Տերը քեզ ընտրել, հենց քեզ ընտրել, ով որ լսում է այս խոսքը, Տերը քեզ ընտրել է կարևոր գործի համար։ Ու քանի որ դու ընտրվել ես այս ժամանակի մեջ, զորացի ու բարձրացի Աստծո մեջ։ Քանի որ ընտրվել ես այս ժամանակի մեջ, ուղղակի լցվի Աստծով, ճանաչի Աստծուն եւ ավելի խորը գնա Աստծո մեջ, որովհետեւ մեր Տերը մեզ ընտրել է այս ժամանակների մեջ, թեև Աստծո խոսքի մեջ գրված է, որ խավարը շատանում է, բայց ես հավատում եմ, որ Աստծո խոսքի մեջ գրված է, որ Աստծո լույսն էլ է շատանում։ Ու այդ Աստծո լույսը կշատանա իմ ու քո միջոցով։ Աստծո փառքը կտարածվի իմ ու քո միջոցով, այն ընտրության միջոցով, որ Տերը ինձ ու քեզ ընտրել է։ Թող Աստված օրհնի քեզ քո ընտրության մեջ, այն ընտրության մեջ, որ Տերը ընտրեց քեզ։ Թող Աստված զորացնի քեզ եւ բարձրացնի քեզ այս ժամանակների մեջ։ Եվ թող Աստծո կամքը, Աստծո հանդիպումը եւ Աստծո բերանի խոսքը քո կյանքի մեջ գործ անի։ Մնա Աստծո մեջ եւ զորացի Աստծով։ Թող Տերը շատ օրհնի քեզ։